Մանկական դիմագծեր, հայացք ու ժպիտ, Լյուսին իր ծնունդով նախ հավատ ու հույսն է շնչեց ծնողներին, հետո դարձավ ընտանիքում միասնականության խորհրդանիշը։ Ինչի՞ լույս։ Կարոսունչերսորյա պատերազմում զոհված Վասպուրական Գաբոյանի քույրն է Լյուսին։ Ընտանիքում արդեն 3 ամիս է այս փոքրիկի համար առավոտյան արթնանալը դարձել է հաճելի պարտականություն, աշխատանքից տունգալ է սպասված պահ։ Մայրը Հրանուշը ասում է արտակնապես որոշ նմանություններ ունի Վասպուրին։ Կուզենա, որ բնավորության գծերից էլ ունենա, ձգտող ու աշխատասեր լինի։ Լյուսին ընտանիքի 3-րդ զավակն է, մեծ քույրը, Վասպուրն ու ինքը։ Գս խնդրեցի աղջկա անուններ Կարտար, Կարտաց, հասանք Լյուսին, ասի Լիլիթ, երևի Լյուսի տնենք, համ Լյուսի հետ ինչ որ բանարի ասոցացրեցի, որ տան մեջ ոնց որ լույս վառեր։ Իրոք, հիմա որ նայում եմ, իրոք որ լույս է, մինչև այդ սառը, ամեն ինչ միապաղաղ։ Հիմա ժպիտ եք է մեր դեմքերին, փոքրիկի շնորհիվ։ Շատ շփտերես, աղջիկ, խելոք։ Բնավորության գծերից է կուզենայ ունենար, որտեվ շատ ցկտող էր։ Ուզում էր ամեն ինչ ինքնուրույն աներ, ինքնուրույն հասներ իր նպատակներին, ասենք մեզ նեղություն չտար։ Կառնուցի հայորդին ծառայել է Քաշաթաղում, համարձակ ու անվախտ տանկիստը պատերազմի թեժ օրերին ոգեշնչել է զինակից ընկերներին, ռազմիդաշտում մարտական ոգին միշտ բարձր պահել, հիշեցնելով, որ թիկունքում իրենց ընտանիքներն ու հարազատներն են, ինքն էլ որպես հայրենիքի նվիրյալ միշտ էլ բարձր է գնահատել Ռոբերտ Աբաջյանի սխրանքը։ Էսի իրը անձնական իրերն են, իրամոտից է վերցրել են։ Սաները հայլին հեռախոսը զինգրկույկ է, էլի անբաժան էին իրանից, մի օր սաները կորցրել էր, տղերքին ծաղին կանգնեցրել էր, թե սաները սկորել է, ինչ է եղել, թե 20 օր առանց թրաշվել, բան թրաշ է եղել, 20 անդադ թրաշ սաներել է ու նկարվել է շատ սիրում, մի օր բանակ նկարներ ուղարկեց բանակից, մա Լիլիթին ասա թող նկարներս հանի, հանել ենք, չէր հավատում, քրոջը խնդրել էր, որ սաղփռեր բանին, նկարեր, որ հավատար հանել է, մեկ է պարոշ սևակ էր շատ սիրում, չգիտեմ ինչու, չապից դուս, ես իրան խնդրեցի, որ ամեն օր գոնե մի պա զանգարի, ասի լավ եմ ու անջատի, եղել է դեպք, որ բան հրետակությունից վնաս հեռախոս հետ կապել բան է վնասվել, ահագին տեղ բարձրացել են սար, որ կարողացել են կապ բռնել, զանգահարել, ասենք աղջիկը շատ ուրիշ ձև երել, իր այդ փոքրուց իրանց կապը շատ ուժեղ է եղել, ախպոր այդ ապրումներ ընդեղացինքը ստեղ ուրիշ ձևի զգացողություններով, եթե մի պա անգամ ախպերը չզանգեր, ինքը այնքան ծանր ապրումներ ուներ, որ ասի թե Վասպուր մի պա թեկուզ զանգի քրոջը, դնձի մի զանգի, ասա որ լավ եմ ու անջատի, այնքան որ ցեներ լսի։ Հիմա այս փոքրիկը փոխել է տան մտնոլորտն ու տրամադրությունը, որպես նոր լույս ու ժպիտ, որն հաճախ կրկնում է մայրը։ Հրանուշը նաև հավելում է, որ որդու ներկայությունը հաճախ է զգում, նա կարծես միշտ իր հետ լինի։ Լույսից որ ծնվել էր հենց օգոստոս ամսվան մեր հարազատներից մեկը, թե աղջիկս երազ է տեսել, Վասպուրին է տեսել, եկե ուրախ մարդկանց աչքա լույս էր տալիս, թե ես քույրիկ եմ ունեցել։ Ինքը երազներով շատ բաներ էլի մեզ հաղորդում, ես առաջ չէի հավատում, բայց մի իրոք մտածում եմ, որ իրանք կան ու ամեն ինչում ասենք մեր կողքին են էլի, այս երեխեքին է, ոնց որ իրանք ուղեկցեն, ուղորդեն մեզ, որ մեր քիչում այս միապաղաղ կյանքը լուսավորվի։ Թաղցոտ աչքերով այս տղան կամենում էր գալ տուն, շարունակել լինել ընտանեկան երջանկության կիզակետում, հիմա անպատասխան ինչուներն ու Վասպուրի հետ կապված բոլոր հիշողությունները, որ փայփայում են, երբեմն ներքին անհաշտությունների տեղիք են տալիս, որոնք էլ սփոփելու համար օգնում է նորացնի այս լույսը։ Հղիությունը հատկապես այս տարիքում մի փոքր բարդ էր, բայց զգացողությունները կրկին մայրանալու անփոխարինելի են։ Ամուսնուս խնդրեցի, ասի գնանք էլի Սուրբովանես, ես ամուսնուս աղջիկս գնացինք, դրանից հետո Սուրբ Հովանեսի զորությունը երևի պարգևեց մեզ էս հրաշքին։
Հիմա լուսին որ կա, ինչքան որ տուն է գալիս, վազում է առաջինը լուսին։ Տեսնի, նոր անցնում է իր գործերին։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։